Սա փոթորկից առաջ է, վարկյաններ առաջ է, որը տեղի կունենա Հայաստանում։ Եվ ազգի նկատմամբ պետք է լինել ազնիվ, թեկուս Ռակով Հիվանդին պետք է ասել, որ Ռակով Հիվանդես երկու օր կյանք ունես, քան խապել ստերով եւ ուրիշի ստերը, երբ որ գիտես, որ ուրիշն էլ քեզ փափուկ բարձ է դնում քո գլխի տակ, դու մի քանի կոպեկ ես լափել, գողացել երկրից, փախչելու ես, ազգը կոտորվելու է։ Դրա համար ազգին պետք է ասել բոլոր ճշմարտությունները եւ ազգը պետք է իմանա, ինչ է իրենց սպասում։ Այժմ սկսենք եւ վերջացնեմ նրանով, ինչի մասին փորձում եմ խոսել։ BRICS, BRICS-ը իրենից ներկայացնում է, եթե նայենք, թե ով է սա կազմակերպել, եթե սա չեն կազմակերպել հատուկ անգլիացի հետագայում պատժելու իբր սրանց եւ ինչու հենց այս երկրները հավաքվեցին, ապա սա ոչ թե ողջունելի, ցնցահարությամբ կարելի է ողջանալ։ Իսկ եթե սա անգլիացիների խաղն է, որ հետագայում սրանց, որ միացել էիք մեր դեմ, բոլորին ոչնչացնեն, սա արդեն նույն կեղտոտ խաղն է, որը անգլիացիք ցանկացած ձևով կազմակերպում են տարբեր տեղեր։ Դրա համար ողջունենք եւ փորձենք օգնել եւ BRICS-ին, եւ BRICS-ը այն միակ տեղն է, որտեղ կարող են հայերը իրենց ինչ որ չափով մարդ զգալ եւ ինչ որ չափով զգալ, որ կա ինչ որ աշխարհում նաեւ մեկ բևեր, որը պայքարում է այդ ամենի դեմ։ Եթե իրականում սա այդպես է, պետք է խորանալ սրա մեջ, եւ ես տղաներին գրել եմ, որ խորանան սրա մեջ, թե իրականում սրա կազմակերպիչներն են հանդիսանում անգլիացիք, թե սա իրականում ռուսները եւ չինացիները փորձում են իրենց հետևը փրկել, հասկանալով, որ ամեն ինչ անգլիացի քավեր չեն տալիս, տալիս են իրենց համար գործողությունը կատարում ես, հետագայում մորթում են, ոչնչացնում, վերցրեք Նապոլեոն, թե ում ցանկանում եք, հռոմեական կայսրություն ում ցանկանում եք, մակեդոնացու եւ այլն, Ստալին կամ Հիտլեր։ Եվ սա ողջունելի քայլ է, բայց սա կիսատ քայլ է, սա կարող է շատ արագ ձևով, փխրուն ձևով փշրվել, եւ սա պետք է լինի ուժեղ կազմակերպություն, եւ միևնույն ժամանակ պետք է դրվի մարդկային ամենաբարձր եւ ամենաճշգրիտ օրենքները, որպեսզի կարողանան այս մարդիկ հավաքվել սրա կողմը, թե չհավաքվել, ինչ որ կաղումներ ունի, նա այդ մասին ես, եթե կցանկանաք, հետագայում ամբողջը կներկայացնեմ։ Իսկ այժմ նա հակակշիռ է այս հոգեկան հիվանդին, որը ոչ միայն հայերիս է վնաս տվել, նաև իր երեխաների մորը մորթել, որպեսի այս չխոտքի ծոցը մտնի, և տարբեր նրա սրիկայություններ, և այդպիսի երկու ծնողի չէր կարող հրեշտակ ծնվել, պետք է սրանման մի տականքը ծնվեր։ Եվ BRICS-ը, նա պետք է միայն այսքանը չլինի, BRICS-ին պետք է օգնել, և BRICS-ը պետք է դնի նաև օրենքներ, մշակի օրենքներ, ոչ թե միայն առևտրական, այլ աշխարհի փրկության հարց, և այսպես բոլորին, որպիսի արդեն ազատ ձևով բոլորը միանան, պլյուս սրան նաև մի քիչ մեծ վերցրեցի լատինական Ամերիկան միանա սրան, և այսպիսով փակեն ճանապարհը սրանց, և սա արդեն տուպիկի մեջ գտնվելով սրան ոչնչացնեն, և վերջում մնան այս երկուսը և իրենք, և այս տականքին ծնկի բերել և ապացուցել, որ դու ինչքան սրիկայություններ ես կատարել քո ամբողջ ցեղատեսակը այն պահից, որ հայերը ձեզ լավություն են արել և փրկվել եք սովամահությունից։
Սա կլինի ճիշտը, իսկ սրան հասնելու համար պետք է ճշմարտությունը խոսալ ամբողջովին, պետք է տեղյակ լինել ճշմարտությանը։ Սրանք որտեղ որ խաբել են, այդ ամենի հակառակը պետք է կարողանան ապացուցեն, դնեն, նույնիսկ փորձով, նույնիսկ մարդկանց աչքի առաջ դա լրիվ ապացուցեն, որպիսի ազգերը, ցեղերը միանան սրան, ամբողջ Աֆրիկան, եթե նաև միանում է մերձավոր արևելքը և էստեղ բոլորը, ապա էստեղ էլ հարց չկա։ Սրանք արդեն բոլորը տապալված, պետք է մեղան, ինչպես ասում են, իրենց մեղքերը փորձեն արդարեցնել։ Եվ եթե դա չի կատարում, Պաղեստինը և Իրանը երկուսն էլ ոչնչացման ճանապարհին են։ Ձեզ չթվա, որ Սիրիան և Իրաքը կամ էստեղ նաև այլ երկրներ, որոնց ղեկավարներին ոչնչացեցին, նրանք պետք է երկար գոյություն ունենան։ Ոչ, դա մի պահ է, երբ որ իբր թուրքերը կուշեղանան, անգլիական այս բորենիները ադրբեջանցիների հետ էստեղ կվերցնեն, նաև հրեաների հետ, որոնք Թերան են ռմբակոծում արդեն, և մեծ թուրան կստեղծեն, նաև սրանց արանքում կոչնչացնեն։ Դրա համար այս ամենը պետք է լրիվ բացատրել, թե ով ով է, որտեղից է եկել։ Եթե մենք դիտարկում ենք և ազգերին, ցեղերին պետք է բացատրել, որ այստեղ միակ հնագույն ազգերը մենք, այստեղ ռուսական մի փոքրիկ տեսակ, եթե պետք լինի կասեմ և կապացուցեմ, որ նրանք շատ քիչ մնացել են, և այստեղ մնացել են միայն պաղեստինցի։ Դուք կասեք, որ Իրանը ապացուցում է, որ մեզնից հին է, դա անգլիական տոմարով մեզնից հին է Իրանը, բայց իրանցինները հանդիսանում են հայերի և հնդիկների հետնորդներ, որոնց ստիպեցին հայկական կառավարության դեմ բողոքել, և այս ամենը տվեցին նրանց, հետագայում իրենք էլ և արաբներ և թուրքերի և մոգոլների հետ ունեցան տարբեր ճակատամարտեր, և այստեղ պարսիկների, իրանցիների գլուխը լվալ, որ նրանք տարերով մաքուր են եղել, չէ, դրանք հայկական տեսակ են, որոնք նույնպես պայքարել են մեր ոչնչացման դեմ։ Բայց այստեղ մենք ամենաշատ հայկական արմատներով մարդիկ ունենք Իրանում, բացի Իրանը, Իրաքից արդեն հեռացան, Սիրիայից հեռանում են, Լիբանանից հեռանում են, Եգիպտոսից հեռացան, այստեղից բոլոր տեղերից հեռացան, այսինքն անգլիացիք նաև մեր քոքն են կտրում աշխարհի խաչմերուկից, բոլոր երկրներից մեր քոքը կտրում են։ Բայց այստեղ, եթե միայն մեր քոքն են կտրում, և աշխարհի բոլոր երկրներին լավություն են անում, դա իրականում այդպես չէ, և բոլորն են իրենց մաշկի վրա զգում, որ այսօր նրանք մի քիչ հզորացել են բոլորից և փորձում են բոլորին հարվածել, ինչպես կարող են բոլորին հարվածել։ Եվ այս քարտեզը ամենալավ բան է, երբ որ նրանք վերցնում են, ինչ որ մեծ թուրանի մեջ են մտցնում, ահա այսպես էս բոլորը, Պուտինն էլ ուրախանում է, որ մեզ թուրան է իր տիրապետության տակ է, Էրդողանը իր ընկերն է, հենց էստեղից հարվածում են էս բոլոր երկրները միանգամից ոչնչացնում։ Եվ սա է այս տականքների ցանկությունը։ Եվ այստեղ ամենակարևոր պահը, որպիսի հնարավոր լինի բոլորին միացնել, դրա համար ինչ է պետք, դրա համար պետք է ճշմարտություն։ Եթե մենք դիտարկում ենք, այստեղ եթե գրեինք 88, ապա ավելի ճշգրիտ կլիներ, 88 թվականից մինչև օրս ինչ է կատարվել, ապա չկա մի տեղ, որ նրանք իրենց քիթը չխոթեն և
չկատարեն սերիկայություն։ Սերբերը իրենց ինչ էին կատարել, որպիսի բերեցին մուսուլմաններ, խցկեցին սերբերի արանք։ Քանի որ 10,000 հայեր դեռ միջին դարերում, 13-րդ, 14-րդ դարում, իբր Օսմանների կողմից պետք է կրոյին սերբերի դեմ, սերբերին միացան և Օսմաններին ոչնչացրեցին, և այդպես էլ մնաց այդ զորքը Սերբիա։ Եվ սերբերը դա գիտեն և շնորհակալ են այդ ամենի համար։ Եվ եթե մենք հիշում ենք, եկաշարժից հետո ամենամեծ օգնություններից մեկը նաև Հարավսլավյան էր ուղարկում Հայաստան։ Բացի դա նաև այստեղ բոլոր հայկական ամեն ինչը այստեղ նրանք վերացնում են, և այդ թվականներից սկսած մինչև 24 թիվը, ինչի Թուրքիան արձակվեց Սիրիայի վրա, Եվրոպան առաջատար աշխարհը լուրր էր, Ամերիկան հարձակվեց Իրաքի վրա, Սադամի մոտ ոչինչ չգտավ, բայց անգլական, ավստրալական և ամերիկյան տանկերները մեկը մյուսի հետևից այս նավթերը գողանում ուղարկում էին իրենց երկրները, Սևանի 1/4 չափով լեռների արանքում Անգլիայում կղզեն ստեղծել, ոչ թե կղզի, հոր են ստեղծել լեռների արանքում, և այդ նավթը տեղափոխում էին այնտեղ, եթե ջուրը անձրևը գալիս է, նա իշնում է տակը, միշտ էլ նավթը վերևն է, և եթե աշխարհում նավթը բացակայի, այդ տականքները միշտ էլ ունեն, ամբողջ աշխարհին նրանք միշտ թալանել են բոլոր դարերում, բայց այսօր դա արդեն այն ճակատագրական պահն է, և նաև մեզ համար ամենաճակատագրական պահն է, երբ որ արդեն այս ողնաշարավոր հրեաներին ստիպում են, որպեսզի հարձակվի Իրանի վրա։ Եթե մենք ճշմարտությանը նայենք, ինչին է հարկավոր Իրանին, Իսրայելին Իրանի վրա հարձակվելը, ինչ է դա իրեն տալու, իբր Իրանն է իր ամենադաժան թշնամին, Իրանը իրեն համար լուր է այստեղ, որ մեկը փորձում է մյուսին ոչնչացնել, մի լակոտի քարը տալիս, այս լակոտը քարը գցում է ինքան, մինչև սագայս լակոտին ծեծի, նոր դուրս է գալիս և հարցակում, թե ոնց թե դու իմ լակոտին ծեծում ես, ես նույնք այլն է, նույնը այստեղ լակոտի դեր է կատարում և սա և սա, և այստեղ արդեն երկիր մոլորակի հարցն է, ոչ թե միայն հայերիս հարցն է, երկիր մոլորակի հարցն է. Եթե հայերիս հարցը լիներ, ես չէի խոսի, քանի որ հայերս մենք ենք մեղավոր, որ մենք ոչնչանում ենք, և նորից ենք մենք մեղավոր, որ այսօր հասել ենք այս օրվան, բայց քանի որ աշխարհն էլ է հասկանում, և աշխարհին էլ են արդեն տուպիկ տվել, որ բոլորին ոչնչացնում են, սա միակ այն ամենակարևոր պահն է, որպեսզի մենք կարողանանք աշխարհին բացատրել, աշխարհին միավորել։ Դրա համար նախորդ ֆիլմում, երբ որ ասեցի ես կարող եմ օգնել, և իմ օգնությունը կլինի բոլոր բնակավարներում, քանի որ 50 տարի այս տականքին և սրանց ամեն մի քայլը հետևել եմ, նրանք շատ պրիմիտիվ են, ձեզ համար շատ բարդ է թվում, նույնը Հայաստանում Լևոնը ինչ որ կատարել է, կամ այսօր Պուտինն է կատարում, կամ այլ որևէ մի տականք, բոլորն էլ պարզ է։ Այսօր ինչի խոսեցի BRICS-ի մասին, Պուտինը ինքն էլ լավ գիտի, և Չինաստանը, և բոլորն էլ լավ գիտեն, որ իրենք ժամանակավոր են, որ իրենց Անգլիայից ստացած հրահանգը կատարելուց հետո իրենց ոչնչացնելու են, դրա համար սա առիթ է, և նրանք հասկացել են, որ բոլոր դարերում նույնը կատարվել է, թեպետ Գորբաչովը լավ չհասկացավ,
Բայց սա եւ չինացիկ եւ բոլորը հասկանում են եւ այսօր այն բանը երբ որ նրանք հասկացել են իրենց հետեւը եւ թեկուս ինչու ոչ թակավոր լինել մի մեծ երկրում եւ ամբողջ ընտանյոք հանդերձ դա իրենց համար ավելի ցանկալի է քան նորից տուրը տալ անգլիացիներին եւ մորթվել եւ դրա համար էս ամենը ինչ կատարվեց այս թվականներին բոլորը վերցրեք ամեն մի տարեթիվ դիտարկեք կամ դիտարկեք ինչ-որ մի երկիր, որին ցանկանում եք, հետագայում հաջորդ երկիրը, հաջորդը, հաջորդը կտեսնեք, որ այս ամենի մեջ այդ տականքների, այս տականքի մատը խառն է, բոլոր տեղերը, նա է այս ամենը կազմակեր։ Եվ բրիքսը կիսատ, պրատ, թողեց ամեն ինչև, Նորից հերացան, ոչ մի ինչ-որ մեծ որոշում կամ իրականում աշխարհի մասին ոչինչ տեղի չունեցավ աշխարհի փրկության։ Դրա համար նրանք չեն կարող դա կատարել, քանի որ նրանք տեղյակ չեն ամեն ինչից։ Այստեղ գրել եմ 1 եւ 0։ Աշխարհում իրականում կա կամ չկա։ Երկուական սիստեմն է տիրել ամբողջ տիեզերքի ընթացքում եւ երկուական սիստեմն է մեզ շրջապատել ամբողջությամբ։ Ինչն է այստեղ հարցը։ Նորից եմ կրկնում։ Սա արդեն փոթորիկն է։ Նիկոլը Ալանի Ալանի գնաց եւ գիտեմ որ Սերժի մարդիկ դիտել են այս ֆիլմը կարող էին Նիկոլին ասել Նիկոլը Պուտինին ասել եւ բոլորին որ կա մի մարդ որը կարող է այս ամենը կառավարել ապացուցել ցուցադրել տալ ձեզ ես գիտեմ որ այս ամենը կատարելուց հետո իմ կյանքը վտանգված է ցանկացած պահի նստած կանգնած թե այլ իրավիճակում, բայց եւ Հայաստանի եւ աշխարհի համար իմ կյանքը դա մի փոքրիկ փոշեհատիկ է, որը նշանակություն չունի, ավելի լավ է կատարեմ, քան իմանալով այս ամենը անիմաստ մեռնեմ, որը կոչվի սատկել։ Եվ որտեղ անգլիացի կեղծել են, այդ ամենը աշխարհին պետք է ներկայացվել, տեզերքի լրիվ բացատրություն, եթե ազգերը, ցեղերը չեն հասկանում տեզերքը, ինքը իրենից ինչ է ներկայացնում, ինչպես է նա գործում, ինչպես է առաջացել, սա կտա նրանց ամբողջությամբ գաղափար այս ամենի մասին։ Երկրորդ մասը, որը կներկայացվի նրանց, կենթանական աշխարհը երկիր մոլորակում, ինչպես է մթնոլորտը, բերատու հողերը, կենթանիները, բուսականությունը, մարդը առաջացել երկիր մոլորակում։ Եվ այս երկուսն էլ կարող են փորձով ցուցադրել, այս առաջինը միանգամից տեղում բրիքսի բոլոր անդամներին կարող եմ ցուցադրել, երկրորդը կարող եմ կատարել նրանց համաձայնությամբ Մոնղոլիայի օրինակ վրա կատարելով այս ամենը։ Եվ այստեղ հարցը որն է։ Օրինակի համար Չինաստանը պետք է հրավիրի ինչ-որ մի համաշխարհային հանդիպման ամբողջ աշխարհի բնակչությանը։ Եվ ամբողջ աշխարհի բնակչությունը պետք է գտնվի ինչ-որ մի քաղաքում, այնտեղ այդ միջոցառման։ Եվ հենց այդտեղ պետք է բացվի բոլոր քաղաքարտերը, բոլոր քաղաքթղթերը եւ պետք է ապացուցի։ Երկիր մոլորակի իրական պատմությունը։ Իրական պատմությունը 3 միլիոն տարի երկիր մոլորակը ինչպես է գոյատևել, փաստերը, այն խոշորագույն կառույցները, այդ կառույցները ինչ է կառուցվել, ովքեր են կառուցել, ինչ է ոչնչացվել մեծ մասը եւ ամենակարևոր փաստերը որտեղ են թաքնված, այդ ամենը կա։
Հաջորդը. Միապետություն եւ հավերժ ստրկություն։ Պետք է ապացուցել մարդկանց, որ սա այդպես է եղել 3000 տարի, 3127 տարի, որ մոտարապես չասեմ։ Այս լեկտիների ընտանիքը հսկում է աշխարհը եւ 3000 տարում մեզ ոչնչացրեց Եվրոպայի չափ, երկու չափ տարածություն մեզնից վերցնելով, այսօր թողել է միայն մեկ քարաբուտ։ Երրորդը, 5-րդը, 21-րդ դար ազգերի և տեսակների վերացում։ Նրանք այս ամենը վերացնելու են, կտրելու ամեն ինչ, ինչ են ցանկանում անել։ Թողնելու են միայն 1 միլիարդ մարդ ստրուկ կրիս։ Ցանկացածի վրա կարող են ցանկացած ժամանակ փորձ կատարել։ Եվ ովքեր որ կլինեն, և նրանց երեխաները, և նրանց ընտանիքում, բոլորիդ պետք է սկեն ռոբոտները։ Այդ արհեստական ինտելեկտ, որ ասում եք, մարդկային կառուցվածքով ռոբոտները, տղամարդը մի քիչ ծուռ կնստի, մի հատ կապ տակի, կինը ամուսնուն կհամբուրի, մի հատ գլխին կտա, կսատկի, երկրորդ կնոջը բերեն կողքը, կամ պատուհանից դեն կնետի, և այլն։ Այս լեկտիի լեկտիությունները չափ ու սահման չունի։ Աշխարհին պետք է բացատրել անգլիական ստրուկտուրային և գործելաոճը։ Եթե ես ամենը աշխարհը չհասկանա, չեն կարող միավորվել։ Եվ հակակշիռ և երկիր մոլորակի փրկություն, ինչի համար ես ամենը, ես այստեղ աղոտ միայն սխեման եմ ձեզ ներկայացնում։ Ես ամենը, օրինակ ես առաջի հարցը կարող եմ ապացուցել 20 րոպեում, երկրորդ հարցը մի 30 րոպեի ընթացքում, երրորդը կարող եմ նույնպես մի 30-40 րոպեում բոլոր փաստերը բերել ապացուցել։ Ես մնացածը և ամբողջը ինձ տրվող հարցերով 3 ժամում կարող եմ աշխարհին ոտքի կանգնեցնել այդ սրիկաների դեմ։ Եվ ամենակարևորը, որ այստեղ նշված չէ, ինչպես պետք է աշխարհը կառավարվի, որպեսզի ցանկացած մարդ, ցանկացած ընտանիք, ցանկացած ազգ, ցանկացած տեսակ լիարժեք հասկանա, որ ոչինչից վտանգ չունի, բացի տեզերական աղետներից, որը անխուսափելի է։ Եվ այսօր մեր հայազգը առաջին ծիծեռնակն է, որին ոչնչացնում են այս տականքները։ Եվ այդ ճանապարհին իբր նրանք բացում են իբր Թուրքիան է կատարում, նորից ստեղծում է մեծ Թուրան, և այստեղ այս բոլորը տալու են Թուրքիայից տիրապետության տակ, և տեսակ Թուրքիան և Ռուսաստանից զորացավ, և իբր թուրքերն են ռուսներին նաև հետագայում ստրկացնելու, չինացիներին, թուրքերին, ինչպես եղել է իբր նրանք մոգոլների և այլ, և այս ամբողջ փաստաթղթերը նույնպես դեբրոլերում կա, որը որ թվականին են կազմել, ինչպես են կազմել, և այսօր ինչ-որ կատարվում է և կատարվեց Արցախում, այդ ամենը պատահական չէր, երբ որ Արցախի մասին արդեն բարձացվել էր հարցը, որ ցանկանում է Գորբաչովի ժամանակ 88 թվականին միանալ, երբ արդեն հասկացա, որ թե պետք է ժամանակ դեռ 30 տարեկան չկայի, բայց հասկացա, որ սա մեր վերջն է, սա խայց է, որից հետո նաև ամբողջն են վերցնելու և մեզ ոչնչացնելու լավագույն ձևը դա է, նախ մեզ խայց տան, հետագայում ոչնչացնեն։ Եվ հենց հայկագեբեշնիկ
տականքների միջոցով այս ամենը կատարվեց եւ այսօր ինչ կատարվում է Հայաստանում սա փոթորկից առաջ է նորից եմ զգուշացնում կամ այս ամբողջ երկրներին բացատրում եք որ կա մեկը որը կարող է փրկել եւ կատարել եւ այստեղ ասեմ այս հարցերը որոնք ներկայացված են ձեզ համար ամենադժվար եւ իրենց համար ամենաանհասկանալի այս երկու հարցն է եթե սա ապացուցում է կրոնները միանգամից սատկում են եւ այս երկուսը ապացուցելուց եթե որևէ մեկը կարողանա ինձ հակակշիռ որևէ բան ասել ես ինքս ինձ կախարան կհանեմ դա պետք է ասվի նրանց որպեսզի նրանք տեղյակ լինեն որ այս մարդը ոչ թե միայն չի ստում այլ 100%-ով վստահ է իր վրա եւ կարող է այնպես ապացուցել որ ինձ համար նշանակություն չունի արդեն գիտնական սա կլինի թե Պուտինը կլինի թե Չինաստանի ղեկավարը կլինի թե կլինեն փողոցից բռնած ինչ որ մարդիկ բոլորին էլ իրենց համապատասխան ձևով կբացատրի որպեսի հասկանու նաև ձեր հարցերի մի քանի հարցերի պատասխանը դե եթե նախորդ ֆիլմի վերաբերյալ դե եթե այդքանը գիտեք ինչ է գախնի մնում հարցը ոչ թե տեղին չէ հարցը հիմարություն է Սա այս երկուսը շատ թանկ նորություն է, նույնիսկ տիեզերքից է թանկ այս երկուսը։ Եվ սրա համար ազգեր ու ցեղեր միլիարդներ, տրիլիոններ են տալիս, որպեսզի իմանաս սա։ Եվ այսօր այդ մի քանի տականքի պատճառով Հայաստանը այդ վիճակում է, դրա համար սա նրանց նվեր է տրվում, որպեսզի մեզ էլ փրկվի արանք։ Ժամանակին ես ասել եմ, որ Վիկտոր Համբարձումյանը ասեց, ծնողներիս ասել էր, որ այդ ամենը թող գախնի թողնի, պետք չի, որ իմանան։ Եվ այն ինչը, որ թանկ է, եւ սրանից ավելի, սրանց այս երկուսից ավելի թանկ է, ամենափոքր մասնիկը եւ ամենափոքր մասնիկը ինչպես է ատոմները եւ նյութերը կառավարում դա ավելի թանկ է քան այս երկու հարցը ցանկացած հիմար կարող է հասկանալ ինձ ձևով էլ որ բացատրեմ կհասկանա եթե փորձով էլ ցույցադրեմ իսկ դա չեն հասկանա ոչ թե միայն չեն հասկանա դա շատ ավելի բարդ է քան սրանք Եվ միա պաղախ ձեր ապրելաձևը ձեզ տանում է կործանման, ենթարկվել։ Իմիջալյոց դեր երիտասարդ հասակում ես չէի սիրում, որ ես ինչ է ես ձևով է հակնվում, ես էլ ես ձևով հակնվեմ։ Ես ինչի սանրվածք եսպես է ես էլ եսպես վերցնեմ։ Մի պահ են, որ երկարացնում են, ես հետո հասկացա, որ դա էլ է։ Եվ երրորդը գովաբանել ինչ-որ մի հիմարին եւ այլն եւ այլն այդ ամենը մարդկային թույլություններ փորձեք ուժեղ գտնվել եւ այսօր այն բանն է կամ կանգնած մեռեք կամ մեղամեկ գա թուրքի առաջ իսկ եթե չեք ուզում ոչ մեռնել ոչ էլ մեղագալ թուրքի առաջ ասեք այդ երկրներին որոնք Սա հոյական բան են կազմակերպել, եթե կրկնում եմ, սա անգլիացիների կազմակերպածը։ Հաջորդ հարցը։ Իրական պատմությունը այստեղ բերել են մայաների հարցը, նաև այստեղ թե ինչպես են հայերը այնտեղ հայտնվել եւ կառուցել։ Մայաներում ոչ միայն մայաներում Այդ այնքան էլ հիմար չէին, որ միանգամից կառուցեին։ Ցանկացած կառույցի հիմքի տակ միշտ դրված է եղել ժանգոտող մետաղից կամ ավելի մեծ քարից,
հայկական նշաններ եւ հայերեն գրված։ Այնպես որ ամենտեղ հայերը եղել են։ Դա կարող եմ ապացուցել ցանկացած պայ։ Քեոպսի բուրգի երկու մեծ սյուները, որոնք պահում են, դա մեծ քարեր են մեջտեղում։ Դրանցից մեկը, որը մի քիչ թեքված է, դրա տակ հենց գրված է այն երկու հայկական ճարտարապետների անունները, որոնք դա կառուցել։ Ավելին կարող եմ ամեն ինչի մասին ասել։ Սրանց սրիկայությունների մասին, ամեն ինչ փաստերով, ամեն ինչ ներկայացված մանրամասնությամբ ներկայացնում։ Ամեն ինչ։ Դրա համար այսօր, եթե ցանկանում եք նորից սուրճ խմել, նարդի խաղալ և սատկել մի քանի օրից կամ ամսից, կամ այդ անվոնաշարավոր Նիկոլին եք ուղարկում էստեղ Ալիև այդ Սիլիբիլյանի, հայտնեք մարդկանց, որ և ձեր փրկությունը, և աշխարհի, և նաև հայերիս փրկությունը ես մարդը առաջարկում է, որպեսի բոլու ես ավելին չեմ կարող անել, ես կարող եմ միայն էստեղ բոլորին ապացուցել և միավորել բոլորին, և բոլորը կհասկանան, և դա բոլորի համար ցանկալի կլինի։ Էստեղ չեմ ներկայացնում նաև ինչպես կառավարել ամբողջը, որը շատ կարևոր է, նաև ամեն մարդու ինչ հնարավորություն պետք է տրվի, և մարդկությունը ինչպես պետք է այս տարածությունը, որը բրիքսն է, դառնա այնքան, որը անհրաժեշտ է իրականում երկիր մոլորակի։ Այդ ամենը հաշվարկված կներկայացվի։ Իսկ նա, որ կարող է հայրը Բրազիլիայի կատարել, Մուրադ Խալթեցու միջոցով, նրանք կարող են միան երկիր մոլորակը անհետացնել, որը ես ինձ համար ցանկալի կլինի, քանի որ եթե հայերը չեն լինելու, բայց նրանց համար դա ցանկալի երևույթ չէ, եթե մենք տականք ենք, ինչի բոլորին վերացնենք։ Եվ այս առաջարկությունը իմ, սա պատահականություն չէ, եւ սա ոչ թե ոչ էլ գլուխ կովանք է, կամ հիմա կասեք Նյուտոնը, Էյնշտեյնը եւ այլ, դրանք բոլորն էլ էս տականքների կողմից կոմիկներ են, ինչպես նաեւ Բայդենը իրենից ներկայացնում է այդ շտուշտ ինտելեկտ, ոչ Նյուտոնն է ճիշտ, ոչ Էյնշտեյնն է ճիշտ, բոլորն էլ սխալ են, եւ դրանք նույնպես, սրանց սրիկայությունները նույնպես և գիտության բնագավառներում, նաև դրանք մարդկանց ամբողջ աշխարհին կապացուցվի, որ այդ սրիկայությունները բոլորը գալիս են սրանցից։ Եվ միգուցե թուրքերն ու ազերիներն էլ մեղական, հայկական գոնե Տիգրան մեծի տարածությունները մեզ տան և աշխարհ ապրեն մեր։ Եվ սա ինքներդ որոշեք, թե պետք կարող է ինքներդ ոչինչ էլ չորոշեք, գիտեմ Սերժի մարդիկ և Սերժը դիտում են էսա։ Եվ ինձ թվում է, ոչ թե ինձ թվում է, նաև համոզված եմ և չինացիկ, և ռուսները, և հնդկացիկ, սա գրկաբաց կընդունեին և անմիջապես, քանի որ երեքն էլ նեղված են աշխարհի դեր կոչվածից, և երեքն էլ փորձում են փրկվել այդ ժանտախտից, այսքանը։